ԱՄՆ-ի նախագահի վարկանիշը գրանցել է աճ, ու դա նկատվեց հատկապես այն բանից հետո, երբ նա կայացրեց բյուջեի հարցում, ինչպես նաև ծով ամերիկների հետևանքները վերացնելու գործում, դեմոկրատների հետ համագործակցելու որոշում։ Սակայն թե որքան երկար կշարունակվի դեմոկրատների հետ նրա համագործակցությունը, գուշակելը անհնար է, ասում է վերլուծաբան Բիլ Գալստոնը։ When it comes to President Trump, երբ հարցը վերաբերում է Թրամփին, ես խուսափում եմ կանխորոշումներից, չկա որևէ միջոց գուշակելու համար, թե որքան է սատևելու։ Սակայն երկուսակցական համագործակցությունը չի տարածվում Բուշ սպասարկման ոլորտի վրա, երբ Սենատում հանրապետականները շարունակում են վերջին ջանքերը Օբամա-քերը վերացնելու ուղղությամբ, հարց, որի ամենաջերմ աջակիցն է Թրամփը։ Իսկ դեմոկրատները, այդ թվում նախկին նախագահ Բարակ Օբաման, ասում են, որ դրա արդյունքում միլիոնավոր ամերիկացիներ կզրկվեն բժշկական ապահովագրություններից։ Ծանր իրավիճակ է ստեղծվում, և այս ամենը փորձում են առանց տնտեսական որևէ նշանակալի փոփոխության կամ բոլորի կողմից ընդունելի հիմնավորումների։ Թրամփը հաստատակամ է իր աջակիցներին վստահեցնելու հարցում, որ ինքը կատարելու է ընտրարշավի ընթացքում տված խոստումները։ Այս ընթացքում նրա վարկանիշն աճում է, սակայն նախորդ նախագահների համեմատ ամենացածրն է։ Գելը փարցումների կենտրոնի մասնագետներից Ֆրանկ Նյուփորտն ասում է, թե Թրամփը իր պաշտոնավարման առաջին այս ամիսների ընթացքում Դվայթ Այզենհաուերի ժամանակներից ի վեր գրանցել է ամենացածր ցուցանիշը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։